Խանգարել, ինչի համար, գարուն էր, չեկած ամար փուլ եկավ երկնակամար, ձյուն մաղեց մեր բաց գլխին, ձյուն մաղեց կրակի պես, գարունը ձուն արել, գետերը մեր երերման հոսեցին երակի պես, արունը ջուր ադարել, ձորերը շիրիմ դարձան, վիհերը գերեզմանոց ջուրը մեր տունն ատարել, ամեն քար լուր մահարձան, ամեն տուն վարման հնոց բնավեր հավք են դարձել, ինչքան բար ողջը մրմունջ, ինչքան երկ ողջը լալով զուլում էր զուլում լաո, թրիդեմ, սրի, հրի, լոկ մանգաղ, լոկ բահ ու մաչ, տնավեր, բնավեր լաչ, մեր հողը, մեր հայրենին, մեր երկիրն ամայացավ, սև կապիր, սև սիրտ մորավ, հինավուրց տողբիկ մի ազգ չմեռավ, այլ մահացավ, գարունը ձունը արել, գարուն էր, ամար եկավ, ձակ հանեց ձորում կակավ, իսկ հայը զրկվեց ձակից, իր պորտկան թորի տակից, իր մորից, հորից, յարից, իր բնից ու աշխարից, գարունը ձունը արել, ահ, ինչպես ոնց մոռանալ արհավիրքն այն օրերին, աշխարհքում ով մոռանա ջուղտ աչքով թող քորանա, գառնարած հովիվ նախնորդ ետ չեկան սա ձորերից, կեսօրինելով երգեր, սարերը հով չեն անում, իմ դարդին դարման անում, հենց որ արտում մորթվեց իր ձեռքի սուր մանգաղով, խեղճ հարսել, ոնց երգեր քաղվորին հաց եմ բերում, բերանը մաց եմ թողնում, Ձկնորսը վանածովում չփրկվեց ճարպիկ լողով, աղջիկը զուր էր կանչում իմ ծամթել տամ լողվորջում, երկրի մեջ մարդ չմնաց մարդ թաղեր մարդու նման, ախ մնար մեկը գոնե ու կանչեր դլերյաման, ախ ինչպես, ոնց մոռանալ արհավիրքն այն օրերի, աշխարհում ով մոռանա ջուղտ աչքով թող քորանա, ջահերը վառ մնացին ժամերկվող եկեղեցում, ժամկոչին կախտվեցին պարանիկ զանգակատան, ջաղաղի ծաղում բերող ալյոտված խեղճ գյուղացում, իր սայլը դագրամ դարձավ, ալյուրը արնոտ պատան, այրը ընկավ ծիծը թողած իր փունքնիկ մանկաններնում, ծծի տեղցից խրելով խեղտեցին մի վճարին, տատն ընկավ ձեռքը մեկնած կչկչան հավիթարին, իր հիվանդ թորան համար խորոտիկ ջուր էր բռնում, կանի մեջ պապիկն ընկավ, իր ոսկե թեղն էր երնում, որպեսի տուրքը թուրքի նոր առաջ շուտ վճարի, ով ծաղիքած էր թխում խորովվեց թոնրի ծխում, ով հասել ուխտատեղի, վարել էր մոմը դեղին, մոմի դեմ իջել էր ծունր ու հայցում էր աստծուն, որ բախշի մի լաջ տղա, իրարյամբ մոմը մարեց չավարտած վերքեց մեղա, գարունը ձունը արել, խոցեցին ու ջնջեցին, խատեցին հաստ ու բարակ, հոշեցին ու տանջեցին, հշրեցին տվին կրակ, վաթեցին արյուն արցունք, ներկեցին ձոր ու բարձրում, քանդեցին երկինք մի լուրդ, մորթեցին մի ժողովուրդ, հացարատ մի ողջ աշխարհ, սարքեցին փշրանք նշխար, սուրբ նշխար շամ բերանում, ուզեցին մեկ հայ թողնել, եւ այն էլ թանգարանում, գարունը ձունը արել։ Ցեղասպանության ամենալայնամասշտաբ և հեղինակավոր վկայություններից մեկն է հանդիսանում Թուրքիայում ԱՄՆ նախկին դեսպան Մերի Մորգենթաուի հայոց ցեղասպանության գաղտնիքները գիրքը։ Նա, որպես անմիջական վկա, ատելությամբ նկարագրում է մարդկային պատկերացման սահմաններից դուրս գտնվող թուրքական իշխանությունների գազանությունները, համարելով այն ողջ մարդկության պատմության ամենամեծ չարագործությունը։ Գրքի նախաբանում նա գրում է. իրենց վկայությամբ ականատեսները պետք է հաստատեն պատմության ամենամեծ հանցագործությունը։ Ես ինձանից վանել եմ բոլոր խոչընդոտները և որոշել եմ պատմել բոլոր իրադարձությունները, որոնց հետ ես բախվել եմ։ Ահա նրա որոշ արտահայտությունները թուրք խուժանի գործողությունների մասին։ Թուրքերի ղեկավարները երազում էին կայսրության վերականգնման իլյուզիաների մասին։ Թուրքերը երկու դար լինելով քայքայվող ազգ, հանկարծ կլկտիացան, սկսեցին արհամարհանքով նայել այն ազգերին, որոնցից շատ բան են սովորել, և հորինեցին այդ նույն ազգերին ոչնչացնելու հրեշային մեթոդները։ Չնայած թուրքական կառավարության սահմանած գրաքննությանը,
Բազմաթիվ ամերիկացիներ, հատկապես միսիոներները, գալիս էին ինձ մոտ, ժամերով նստում էին իմ գրասենյակում եւ արցունքն աչքերին պատմում էին այն սարսափազդու տեսարանների մասին, որոնք նրանք տեսել ու վերապրել են։ Նրանցից շատերը թե կանայք եւ թե տղամարդիկ հիվանդագինորեն ստանում էին հոգեկան ցնցում։ Նրանք ինձ բերում էին ամերիկացի կոնսուլների նամակները, որոնցում մանրակրկտորեն նկարագրվում էին մղձավանջային տեսարանները, որոնք անհնար է բառերով նկարագրել։ Այս ամենը խոսում է այն մասին, որ թուրքը գերազանցել է իր սատանայական վատ կերպարը, որը դարերի ընթացքում լավ հայտնի է դարձել բոլորին։ Հայոց ցեղասպանություն կամ մեծ եղեռն։ Օսմանյան կայսրության իշխանության ղեկին կանգնած երիտթուրքական Իթիհադ վեթերակի կուսակցության կողմից կազմակերպված ցեղասպանություն, որի արդյունքում 1915-ից 1923 թվականներին զանգվածային տեղահանության է ենթարկվել եւ բնաջնջվել Օսմանյան կայսրության նահանգների, այդ թվում Արևմտյան Հայաստանի հայ բնակչությունը։ Պայմանականորեն հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օր է համարվում 1915 թվականի ապրիլի 24-ը, երբ Կոստանդնուպոլսում ձերբակալվեց շուրջ 600 հայազգի մտավորական։ Հայերի ցեղասպանությունն իրականացվում էր մի քանի փուլերով. հայ զինվորների զինաթափում, հայերի ընտրողական տարհանում սահմանամերձ շրջաններից, տեղահանության մասին օրենքի ընդունում, հայերի զանգվածային տեղահանություն ու սպանություն։ Որոշ պատմաբաններ դրա մեջ ներառում են 1890-ական թվականների Համիդյան կոտորածները, Զմյուրնիայի ջարդերը եւ թուրքական զորքերի գործողությունները Անդրկովկասում 1918 թվականին։ Ցեղասպանության հիմնական կազմակերպիչներ են համարվում երիտթուրքերի առաջնորդներ Թալիաթը, Ջեմալը եւ Էնվերը, ինչպես նաեւ հատուկ կազմակերպության ղեկավար Բեհայեդին Շաքիրը։ Ցեղասպանության մասին 1894-ից 23 թվականներին թուրքական կառավարության կողմից կատարվել է հայոց ցեղասպանություն։ Զանգվածային տեղահանության է ենթարկվել եւ բնաջնջվել Արևմտյան Հայաստանի, Կիլիկիայի եւ Օսմանյան կայսրության նահանգների հայ բնակչությունը։ Արդյունքում սպանվել է մոտ 1.5 միլիոն հայ։ 1915 թվականի ապրիլի 24-ին Կոստանդնուպոլսում ձերբակալվեցին 235 հայ մտավորականներ, իսկ ապրիլի 29-ին նրանց թիվը գերազանցեց 800-ը, ովքեր սպանվեցին թուրք ոճրագործների կողմից եւ հենց այդ օրը Հայաստանում եւ աշխարհի շատ երկրներում նշվում է որպես մեծ եղեռնի զոհերի հիշատակի օր։ Չգիտեմ էլ ինչու, բայց իմ մեծ տատիկը իննկալածակին ինձ հատնում է գիրկը արտասվում է լուր ինձ գերկում ամոր շշնջում ուգրիկս ով է նրան տեսնես նեղացրել հատպես ու ստիպեն նրան անընդհատ տխրել ախր ինչու է նա միշտ նայում հեռուն տեսնես ում է նա կորսրել հեռվում
Աղտեցին, գազանաբար ճղոտեցին, խոխխողեցին սրածելով քարակներից, ջուրն ածելով դիակներով խեղդվողների, ծանրացրին հոսք ու հոսան, չհարցնելով Եվ ով կծեր, գործ կծեծեր, ես ինչ քյաֆուրդարի հասան, իզուր աստուն աղաչեցին, թե բյուրերով հայ խաչեցին, հազարավոր այր ու կանանց անդոր ձեղքով տեղահանած քշեցին ուր, դեպի դերձոր, մերկ ու բոբիկ, խեղճ ու անզոր անցան նրանք ավազներով արաբական անապատի, մի շիրմուղի օր ամենքը դիակներով ուղեշնչվեց, և նորացավ, նոր Գողգոթա նահագնացած տասնապատիկ, մեր փրկության աղաղակներն անցան իզուր հնչեց ողջ աշխարհով մի ահազանգ, որ լոկ դարձավ վերջի վերջո թառանչ մի սուր, էս ինչ քյաֆուրդարի հասան։ 1915 թվականի ապրիլի 24-ին Կոստանդնուպոլսում թուրքական իշխանությունների հրամանների հիման վրա ձերբակալվեցին ավելի քան 200 հայ մտավորականներ։ Զոհվածների մեջ են եղել տաղանդավոր գրող հրապարակախոս Ռուբեն Զարդարյանը, գիտնական դոկտոր Նազարեթ Տաղավարյանը, մեծ քնարերգու Սիամանթոն, վիպասան և հրապարակախոս Սմբատ Բյուրատը, տաղանդավոր գրող Գրիգոր Զոհրաբը, տաղանդավոր բանաստեղծ Դանիել Վարուժանը և Ռուբեն Սևակը, գրող Երուխանը և շատ ուրիշները։ 1915 թվականի ապրիլին մի շարք նշանավոր հայ գրողների, հրապարակախոսների, իրավաբանների հետ մեկտեղ ձերբակալվել է նաև Կոմիտասը։ Այդ հայրը մնար, բայց հայրն էլ գնաց, երբ որդին չկար 10 տարեկան, իր ժողովրդի զավակն իսկական, ժողովրդի պես նա որ փուք մնաց, նա մնաց անտուն, մնաց բնավեր, տոլաճ տնավեր, եղավ անդադար, եղավ բնավեր, տոլաճ տնավեր։ Ցեղասպանության տերմինը 1944 թվականի շրջանառության մեջ էր դրել հրեական ծագումով լեհ իրավաբան պրոֆեսոր Ռաֆայել Լեմկինը։ Լեմկինի ընտանիքը հրեական հոլոկոստի զոհերից էր, և այս տերմինով նա ցանկանում էր նկարագրել և սահմանել սպանությունների նացիստական համակարգված քաղաքականությունը, ինչպես նաև 1915 թվականին Օսմանյան կայսրությունում հայերի դեմ իրագործած վայրագությունները։ 1948 թվականի դեկտեմբերի 8-ին Միավորված ազգերի կազմակերպությունը ընդունեց ցեղասպանության հանցագործության կանխման և դրա համար պատժի մասին կոնվենցիան։ Առաջին հուշարձանը, որը նվիրված է հայերի զանգվածային սպանդին, զանգակատան տեսքով 1950-ական թվականներին տեղադրվել է Լիբանանի Անտիլիասի կաթողիկոսության տարածքում։ Հուշարձանը հանդիսանում է հայկական եղբայրական գերեզմաններից վերցրած մարդկային ոսկորների հավաքածու, որոնք բերվել էին Սիրիական անապատից։ 1965 թվականին Էջմիածնի Մայր տաճարի տարածքում տեղադրվել է հայոց ցեղասպանությանը նվիրված հուշարձան, որը բաղկացած էր բազմաթիվ խաչքարերից։ Սկսած 1960-ական թվականներին տարբեր երկրների հայկական համայնքները սկսել են տեղադրել հուշարձաններ, որոնք նվիրված էին ցեղասպանությանը, որոնք հանգեցրին թուրքական կառավարության դժգոհությանը։ Խոշոր հուշարձաններ են տեղադրված Մոնտեբելլոյում, Կալիֆոռնիա նահանգ, Սիդնեյում, Սան Պաուլոյում, Բուենոս Այրեսում։ Փոքր հուշարձաններ տեղադրված են աշխարհի բոլոր այն քաղաքներում, որտեղ կա հայկական համայնք։ 1990 թվականին Սիրիայի Դեժզորի անապատում կառուցվել է զանգակատուն։ Ներկայումս այն համարվում է միակ հուշարձանը, որը տեղադրված է հայոց ցեղասպանության հետ կապ ունեցող վայրում։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հա են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք, և որ այստեղ է բարձրիկ Սևանում, երկինքը իս ճիշտ պատճեն է հանում, պարզապես Դավիթն այստեղ է գրվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ձուկ և թռչուն կավից, ուսուցման համար և աշակերտել, գեղեցկին, բարուն, վսեմին, լավին, մենք քիչ ենք, սակայն մեզ հա են ասում,
Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բազկի, եթե գերել ենք, լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք, լոկ մեր ձիրքերով, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Նշանավոր մարդիկ հայոց ցեղասպանության մասին ֆրանսիացի գրող Անատոլ Ֆրանց 1916 թվական Հայաստանը վերջին շունչն է փչում, բայց նա կվերածնվի։ Այն մի փոքր արյունը, որ դեռ նրան մնում է, թանկագին արյունը, որից ծնվելու է մի հերոսական սերունդ։ Գերմանացի գիտնական Ալբերտ Էյնշտեյն Հայ ժողովրդի ոչնչացումը մնում է և կմնա որպես ամենամեծ ողբերգությունը, որը համայն մարդկության, այդ թվում նաև Գերմանիայի ամոթն է։ Քանի որ վերջինս լինելով Օսմանյան Թուրքիայի առաջնորդնորյալ դաշնակիցը, ոչինչ չի արել մի ամբողջ քրիստոնյա ժողովրդի կոտորած նակելելու համար։ Հիշում ենք և պահանջում։ Դե եկ վարդապետ ու մի խենթանա, դե եկ վարդապետ եկ ու մի գժվիր, դե եկ վարդապետ մի խելազրկվիր, դե եկ վարդապետ խեղճ ու բախտավոր, եթե կարող ես եկ մի խևանա, ախ վարդապետ, մեռած դանդաղ, մեռած թեպետ, բայց և անթաղ, բայց և անփույթ մեր սրբություն կարելի էր յաթաղանով, ջարդով, խարտով, դավով, անդավ բնաջնջել մի ողջ աշխարհ, անմարդկային մի լրբություն և այդ մտքից զարհուրելի չխենթանալ չէր կարելի, դե եկ վարդապետ, եկ ու մի գժվիր, հայացքդ կրկին անկենդան մնաց գլուխդ որցած լուսատու էր մի դարձավ մոլորակ պաղած ու այն լույս, դե եկ վարդապետ, մի ժպտաբարի քո անունը սուրբ քո Կոմիտասյան, դե եկ մահացած ու մի համբառնա, դե արի պանդուխտ երկիր մի դառնա, դե եկ վարդապետ, եկ ու մի ցնդիր, դե եկ վարդապետ, եկ մի խենթանա, դե եկ վարդապետ,